It's not a culture mistake. Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ ողջունել, մենք արդեն սկսել ենք 2021 թվականի պետական բյուջեի նախագծի կազման աշխատանքները, իհարկե զուգահեռ մենք նաև միջնաժամկետ ծախսային ծրագրի կարծես թե փաստաթուղթն է արդեն պատրաստ, սա մեր ձևավորված ընտրություններից հետո իշխանության առաջին բյուջեն է։ Տեղյակ եք, որ քաղաքական ուժերի միջև Ազատ Հայինիք և ԿՄԴ կուսակցության և Միասնական Հայինիք կուսակցության միջև կնքվել է հուշագիր, և այդ հուշագրի արտացոլումը պետք է լինի նաև մեր պետական բյուջեի նախագիծը։ Ես այսօր կանդրադառնամ նաև մի շարք հարցերի հանրությանը մտահոգող։ Նախ, առաջինը, Էլլուր աշխարհի, Էլլուր հայությանը Ղարաբաղում ձևավորված է մի իշխանություն, ծրագիրը նախագահի կազմած է Դաշինքի և Միասնական Հայինիքի միջև կնքված հուշագրից ելնելով, երկիրը ղեկավարում է երկրի նախագահը, ղեկավարում է ձևավորված կառույցներով, կարևոր դիմարմին ունենք կառավարություն, ունենք ձևավորված այլ ինստիտուտներ, այդ թվում անվտանգության խորհուրդ։ Ծրագրում նախագահի ընդգրկված են մեր ժողովրդի մտահոգող սոցիալ-տնտեսական հիմնական հարցերը և նաև ծրագիրը ձևավորված կամ առկա մարտահրավերներից ելնելով տալով է բոլոր լուծումները։ Նախագահի նախընտրական ծրագրի գլխավոր մարտահրավերը եղել է տնտեսական աճի բարձր տեմպերի ապահովումը առաջկա տարիներին և ամենակարևորը առկա ամենածանր մարտահրավերը հաշվի առնելով նոր կորոնավիրուսը ունենալ կայուն տնտեսություն այս տարի։ Ի դեպ, սեպտեմբերի 1-ի դրությամբ նախնական տնտեսական ցուցանիշների առումով մենք անկում չենք արձանագրել։ Չեմ ուզում աճ ասել, որովհետև աճը ես ինձ համար շոշափելի թիվ է։ Երբ որ հայտարել եմ, որ Արցախի հանրապետությունը աշխարհում լինելու է եզակի պետություն կամ պետություններից մեկը, որը 20 թվականին անկում չի արձանագրելու։ Եվ արդեն իսկ 6 ամս հատվյալներով մենք ունեինք անկում, կարծեմ 2%-ի շրջանակներում, պլուս մինուս, 8 ամս հատվյալներով արդեն անկում չունենք։ Համոզված եղեք, տարին փակելու ենք տնտեսական աճով, փոքր, բայց աճով։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մեր պետական ռեսուրսների նկատմամբ լինենք անխնա, ոչ հաշվարկված ծախսեր կամ ոչ նպատակային ծախսեր կամ շռայլություններ։ Մենք թույլ չենք տալու դա, և դրա համար 21 թվականի պետական բյուջեի ձևավորման և հետագա պետական կառավարման արդյունավետության բարձրացման առումով երկար քննարկումներ ենք ունեցել քաղաքական ուժերի հետ, ձեզ հետ, տարբեր ձևաչափերով, տարբեր հանդիպումների ընթացքում, նաև մեր անելիքները։ Նախ, մենք պետք է ապահովենք տնտեսական աճի բարձր տեմպ 21 թվականին։ Մեզ դա հաջողվելու է ստեղծված տնտեսական ներուժը հաշվի առնելով կամ այն ծրագրերը, որը մենք նախատեսում ենք։ Երկրորդ, պետք է իրականացնենք մի շարք սոցիալական ծրագրեր, որին անհամբեր սպասում է մեր ժողովուրդը, որակյալ անվճար առողջապահական համակարգ, զուգահեռ ներդնելով պարտադիր պետական թե համատեղ ապահովագրական համակարգը։ Մենք արդեն բարձրագույն ուսումնական հաստատությունների առումով առաջին փուլում նախատեսել ենք անվճար, բայց զուգահեռ պետք է քննարկենք որակյալ անվճար բարձրագույն կրթություն
ծրագիրը։ Մենք պետք է քննարկենք եւ իրականացնենք սոցիալ նախարարությունն ուղղող դա հիմքունի յուրաքանչյուր ընտանիք առանձին բնակարան քաղաքականությունը կյանքի կոչելու առումով, որտեղ սկսված են ընթացքում շատ ավելի մեծ տեմպերով բնականաշինությունը։ Մենք պետք է սոցիալական մի շարք ծրագրեր ավելացնենք, դա արդեն քննարկումներից հետո, առանձին մեր հնարավորությունների հաշվի առնելուց հետո կլինի թոշակների, նպաստների, աշխատավարձների, դրամական այլօգնության տեսքով, դա արդեն հաջորդ փուլը։ Մենք պետք է հասկանանք, ինչ հնարավորություններ ունենք ուղղելու սոցիալական ծրագրերին։ Դրա համար պետք է չկրճատել առաջին հերթին կապիտալ ծրագրերը, մենք պետք է պահպանենք 21 թվականին, սա լինելու է մեր բյուջետային քաղաքականության գլխավոր ուղղություններից մեկը, որտեղ այո հանրությունը կապիտալ ծրագրման ամենայն կապիտալ ծրագրերն են իրականացնելու, որին սպասում են ենթակառուցվածքների զարգացումը առաջին հերթին, դպրոցաշինություն, ջրամատակարարում նհաշվենք ենթակառուցվածքների մեջ և բնականաշինության սոցիալական ծրագրերը և մի շարք այլ ծրագրեր, որոնք նախատեսում ենք, որը քննարկելու ենք ձեզ հետ։ Երկրորդը աշխատավարձների առումով։ Մենք որոշ ուղղություններում նախատեսել ենք, նախատեսում ենք աշխատավարձների բարձրացում, բայց նաև ուզում ենք, որ աշխատավարձների բարձրացումը ուղղակի կապենք արդյունավետության հետ։ Այսինքն, մեր տարբեր կառույցների աշխատավարձային ֆոնդի կրճատում չենք նախատեսելու, բայց օպտիմալացման, արդյունավետ աշխատանքի արդյունքում խնայողված գումարները աշխատավարձի ֆոնդի թույլատրելով ենք դրամական պարգևների տեսքով առաջկա գոնե 21 թվականին այս պիլոտային ծրագիրը իրականացնենք, որից հետո արդեն մենք կմտածենք ինչ ենք անում, որպեսզի մենք կարողանանք ինչ-որտեղ արժանավայել աշխատավարձ տրամադրենք մեր աշխատողներին։ Դրա համար մենք կառավարության որոշման նախագիծը պատրաստ է, իհարկե այսօրվա քննարկումից հետո այն կստորագրվի։ Հաստիքացակների առումով վարչություններ, բաժինների հաստիքների քանակ, այս առումով մենք նորմատիվ ենք սահմանում, որպեսզի վարչությունը բաղկացած լինի 3 բաժնից, բաժինը առնվազն 5 հոգուց։ Ինչի եմ սա նշում, որտեվ այնպիսի տպավորություն ունեմ, որ բոլորը փորձում են հաստիքների առումով, ծախսերի առումով ձգեն վերմակը դեպի իրենց։ Ես ուզում եմ հայտարարեմ, որ համեմատելու եմ տվյալ կառույցի, տվյալ ապրանքի ձեռքբերումը, այո, փաստաթղթով ամեն ինչ նորմալ է, ինչքանով է պետական ռեսուրսները ճիշտ նպատակային օգտագործել, գնումները համապատասխանել պետական գումարների խնայողության մեր կողմից հանձնարարված կամ մեր կարգադրությանը, որտեղ պետք է այո ձգտել նվազագույնը, չէ աշխատանքի ազատում է լինելու ոչ արդյունավետ ծախս կատարելու պատճառով։ Ուզում եմ սա հաշվի առնեք, բոլորին վերաբերում է սա, ոչ մեկին ներում չի լինելու։ Նույնը հաստիկների հետ կապված եմ ուզում անդրադառնալ, այդ ֆոնդը պահպանելու եք, խնդրեմ իրականացնեք օպտիմալացում, արդյունքում ունենալու եք պարգևատրման, լրավճարներ տրամադրելու լուրջ հնարավորություն։ Եվ այստեղ մենք ֆինանսների նախարարության հետ կարգը կմշակենք։ Գալիս եմ մեքենաների առումով։ Երևի վերջի 20 տարվա հանրության կողմից բարձրացված, արծարծված ամենամեծ խնդիրներից մեկը հիմնական գերատեսչություններում թույլատրվելու է ունենալ 1 մեքենա, մնացածը պետք է օգտագործել, օգտվել վճարովի ծառայությունից, այսինքն տաքսի ծառայությունից։ Այսօր նաև կոչ եմ անում հանրությանը, հաշվի առնելով, որ արդեն պետական լուրջ ծառայություն է ձևավորվելու, մարդիկ մտածեն ունենալ տաքսի նորմալ ծառայություններ, զուգահեռ թող մտածեն արդեն տաքսի ծառայությունները էլեկտրական մեքենաներ ձերկբերելու, քանի որ հունվարի 1-ից պետք է էլեկտրական մեքենաների ձերկբերման ավտովարկերը դառնա
անտոկոս, այսինքն սուբսիդավորում, պարոն Գրիգորյան, անպայման հաշվի առեք, այսինքն սա աշխարհի փորձից եմ ասում, որ նորություն չենք ասում, որոշ նախարարություններ կամ ծառայություններ հաշվի առնելով լրացուցիչ մեկ կամ երկու մեքենա տրամադրելու ենք, նույն խոսքը չի վերաբերում ուժային կառույցներին, որտեղ այնտեղ ծառայողական մեքենաների հիմնական նպատակը գործի տանել բերելը չի և որոշ այլ ծառայություն, դրանք մենք հաշվի ենք առնելու։ Կենսաթոշակառուների հետ կապված, ինչքան գիտեմ, արդեն ազգային ժողովում պատգամավորների կողմից նախագիծ է քննարկում, որի մենք էլ ենք կազմում, կենսաթոշակառուների պետական կառույցներում աշխատելու սահմանափակումներ դնելու առումով։ Եվ մենք պետք է ողջունենք և հունվարի 1-ից, որպեսզի թոշակառուները չաշխատեն պետական համակարգում, որը նաև հնարավորություն է տալու երիտասարդների ներգրավելու խոսքս, զինվորական թոշակառուների և ուժային կառույցների թոշակառուների մասին չէ, սա առանձին մենք պետք է քննարկենք։ Մյուս հարցը բուակների և նմանատիպ այլ կառույցների մասին է։ Բոլոր կառույցի ղեկավարներին միավորել 21 թվականի հունվարի 1-ից նվազագույնի հասցնել 1+ գնումները, այդ թվում կապիտալ շինարարությունը։ Իհարկե ներկայացական ծախսերն են կրճատելու։ Ընդհանուր առմամբ ես ինչի եմ սա նշում, որովհետև նախ մենք ունենք, նորից կրկնում եմ, անհրաժեշտություն սոցիալական մի շարք ծրագրեր ավելացնելու, թոշակ, նորից եմ ասում, թե աշխատավարձ, դա արդեն երբ որ վերջնական բյուջեի նախագիծը լինի, պարոն Բալասյան, եղած ռեսուրսները մենք արդեն կհաշվենք։ Նաև մենք պարտադիր Տիկին Ղարախանյան, մենք հաշվի առնենք նախադպրոցական հիմնարկներում այն անարդարությունը, որը կա։ Եթե դու ունես հնարավորություն երեխա մանկապարտեզում տեղավորելու, պետությունը մանավանդ պետական իրականացում է ծախսեր, եթե դու չես հնարավորություն չունես, ծախսը չի կատարվում, եւ այս բացը մենք պետք է լրացնենք, առանձին մենք քննարկում ունենալով ենք, ինչպես ենք դա կատարում։ Երկրորդը կապված, պարոն Գրիգորյան, էլեկտրաէներգիայի փոխհատուցման։ Եթե տունը մեծ է, տանը կա, օրինակ եմ ասում, լրացուցիչ, էլեկտրաէներգիայի սպառող աղբյուրներ շռայլության համար, ոչ թե բնականոն կյանքի, ապա պետությունը փոխհատուցում է շատ ավելի, քան այն քաղաքացուն, որը շատ քիչ է ծախսում, դրա համար մենք պետք է նաև սահմանափակում մտցնենք մեկ շնչի հաշվով կիլովատի չափ, որը պետությունը փոխհատուցելու է, սա նաև փոխհատուցման մի մեխանիզմ է, որ մեղմացնում է հասարակության քաղաքացիների ծախսերի մասով։ Ամենածանր խնդիրներից մեկը կապի բնագավառում առաջիկայում մենք նախատեսում ենք քննարկում և հաստատ այսօր հայտարարում են, որ հունվարի 1-ից ունենալու ենք շատ շոշափելի նվազեցում կապի բնագավառում, և ինչպես հայտարարել ենք, 22 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունենալու ենք այսօրվա Հայաստանի Հանրապետությանում գործող ՍԱԿԱԳ-ների մոտ կներ, բայց այն փոփոխությունը, որը կատարվելու է 21 թվականի հունվարի 1-ից, ինձ թվում է արդեն բոլորի համար մատչելի է լինելու, և այդ տարբերությունը համարյա մենք չենք զգալու։ Ես նաև ուզում եմ մի թեմայի անդրադառնալ, խոսքը վերջի օրերին ադրբեջանի իշխանությունների կողմից ոչ կառուցողական պահվածքն է, մոբիլիզացիոն ռեսուրսների հավաքագրում, զորավարժություններ, հայտարարություններ։ Ես ուզում եմ հայտարել, որ մենք չենք շեղվելու մեր ընտրած ճանապարից։ Արցախը երբևէ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք պատրաստ ենք ոչ միայն պաշտպանելու Արցախի անվտանգությունը, շարունակելու շարժել մեր ընտրած ճանապարով, այլ նաև ցանկացած պարտադրված այլ իրավիճակում պատվով դուրս գալ ստեղծված վիճակից և պարտադրել հակառակորդին խաղաղություն։